Բարև բոլորին, ժողովուրդ ջան։ Բարի գալուստ իմ ալիք, հուսով եմ լավ եք բոլորդ։ Ուրեմն այսօր մենք անում ենք կարճ տեսանյութ, որտեղ ես ցույց կտամ, թե ինչպես դառնալ են Բրոքհևնում, ինչպես դառնալ են հայտնի սև հրեշը, բայց դա լինում է մենակ դելտայով, այսինքն չիտով։ Դե ինչ, եկեք արդեն սկսենք։ Նախ սկզբից պետք է մենք լինենք մեր իրական սկինով։ Եկեք սենց անեմ, որ տեսեք։ Մեր իրական սկինով պետք է լինենք։ Հետո մտնում ենք cheat, մենակ այս մտնում ենք դելտա, այս ամպիկի վրա։ Մտնում ենք ամպիկը, ստեղ պոիսկում գրում ենք Tiger X։ Tiger X, Այ Tiger X։ Այս ամենաառաջինն ենք մտնում։ Հիմա ելնում ենք։ Սպասում ենք մինչև բացի չիտը։ Մտնում ենք այստեղ այս սկրիպտը, ամենավերևից իջնում ենք ամենաներքևը։ Ու այս հենց ամենավերջինն ենք ընտրում, այս R6-ը։ Ընտրեցինք։ Հիմա էլ մեզ էս պետք չի։ Tiger X-ը։ Ոնց տենում եք, այ այստեղ բաներ հայտնվեցին։ Respawn ու այն բառը չեմ հասկանում, այդ սայլակը վրան է։ Հիմա մենք պետք է սխմենք այնքան, որ մինչև այս շոփի հետևինը մտնենք և մեզանից մարդուկ դուրս գա։ Ինչ որ նուբի սկինով։ Վերջ, արեցինք։ Հիմա մեր սկինը մնում է ստեղ, մենք էլ հես ենք, այսեն սկինով։ Հիմա նորից մտնում ենք դելտա, այս ամպիկի պոիսկում գրում ենք Խեստեր։ Վերջ, Խեստեր ենք գրում, իջնում ենք ամենատակը ու այս հենց ամենաներքևինն ենք ընտրում, այսի։ Մտնում ենք և ընտրում ենք։ Եվ վերջ, այսքան բան, ով որ չիտ ունի, կարա դառնա այսի։ Հուսով եմ շատ հեշտ ու պարզ բացատրեցի։ Այսպես դուք արդեն կարաք ինչ ուզեք անեք այս հրեշով։ Բայց մի հատ մինուս կա, որ ձեզ ոչ մեկ չի տեսնում, այս ձեր սկինն ա տեսնում, այս ձեր իսկական սկինը, այս հրեշով ձեզ չէ տեսնում։ Օրինակ, այս մարդը ինձ չի տեսնում հիմա, այս հրեշին։ Մի խոսքով, այսքանը, շատ հեշտ ու պարզ բացատրեցի։ Դե ինչ, բոլորին հաջողություն։